Հայաստան Դաշինքի կողմից առաջարկված Իշխան Սաղաթելյանի թեկնածությունը որպես ազգային ժողովի նախագահի տեղակալ եւ քննարկումների ընթացքում ձեռբերված բոլոր տեղեկությունները ես նկատի ունեմ եւ եզրակացությունները եւ քննարկումների ընթացքում ունեցած համապատասխան ուրեմն դիրքավորումները, դիրքորոշումները եւս մեկ անգամ ցույց են տալիս, որ մենք գալիս ենք այն համոզվան, որ Իշխան Սաղաթելյանը այդ օղակում ազգային ժողովի ղեկավար կազմում իր պարտականությունները կկատարի համապատասխան ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի։ Եվ ես գտնում եմ, որ այս քննարկումները անհրաժեշտություն են, եթե մեր որոշ գործընկերների կարծիքով ազգային ժողովի ղեկավարությունը մենք պետք է արագ ձևավորենք, իհարկե պետք է արագ ձևավորենք, բայց այս քննարկումները անհրաժեշտություն են եւ դիրքորոշումների տարբերության վրա է, որ մենք հենքը պետք է դնենք։ Իհարկե հիմնական գործառույթը օրենսդրական գործունեությունն է, այդ ուղղությամբ Հայաստան Դաշինքը եւ նաեւ պարոն Սաղաթելյանը ծրագրային իրենց նպատակը եւ համապատասխան ուղղությունը ունեն, բայց այնուամենայնիվ այս քննարկումների ընթացքում մենք նաև եկանք այն եզրակացության, որ բացի նրանից, որ առաջարկվում է օրենսդիր գործունեություն, պատշաճ մակարդակի նախաձեռնություններ, հարաբերություններ, եւ տեսանք, որ անհրաժեշտություն է խորհրդարանական վերահսկողությունը եւ անձամբ իմ աջակցությունն է լինելու նաեւ Դաշինքի հետ միասին, որպեսզի մենք ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 5-րդ բաժինը լիարժեք ուսումնասիրենք եւ այնտեղ 24, 25, 26 գլուխները 114-ից 133 հոդվածները նկատի ունենալով հաշվենք հետեւյալը, որ յուրաքանչյուր կառույց իր գործողությունների պլանավորման օրինական հենքի վրա դնելուց, ծրագրավորման հենքի վրա դնելուց բացի, նաեւ պետք է այսպես համոզված լինի, որ իր օրենքները, իր ծրագրերը կատարվում են եւ այդ վերահսկողությունը իրականացնի։ Մանավանդ սա անչափ կարեւոր է, որովհետեւ այսօր մենք նաեւ քննարկելու ենք մշտական հանձնաժողովների խնդիրը եւ մշտական հանձնաժողովները կարծում եմ նաեւ պետք է այսպիսի գործառույթ իրենց մեջ ընդունեն, վերահսկողություն ոչ միայն ազգային ժողովի շենքում, այլ նաեւ ինչպես երեք հայտնի դարավ եւ նաեւ ես առաջարկեցի նաեւ տեղերում։ Եվ այդ առումով ես գտնում եմ, որ այս քննարկումների հետ մենք պետք է համակերպվենք։ Քննարկումները որ պետք է ոչ թե դառնան դասախոսություններ, այլ ռեալ վերածվեն խոսքի, եւ քննարկումներից եւ նաեւ սուր տեսակետներից երբևիցե չպետք է խոսել։ Ես ինքս զինվորական եմ, բայց արդեն իսկ համակերպվել եմ, որ քաղաքական գործընթացները այլ են եւ քաղաքական գործընթացներում պետք է իհարկե լսես տեսակետները, բազմակարծությունը հաշվի առնես եւ նաեւ համապատասխան հետեւություններ անես ինքդ քո համար։ Եվ երբ մենք խոսում ենք միմյանց հետ ճակերտներով ասած պատերազմելու, թե խաղաղության մեջ լինելու, իհարկե պատերազմելու ճակերտներով ասած գաղափարը բանավեճի մեջ է եւ մենք անպայման բանավիճելու ենք, որովհետեւ հենց նույն առանց ճակերտների ասած պատերազմը այսօրվա իրողությունն է եւ այդ պատերազմը եղել է գործող ուրեմն քաղաքական իշխանության պայմաններում եւ մեր բոլորիս համար էլ հասկանալի է, չէ՞, որ անպայման քնիչ հանձնաժողովում կամ այլ տեղերում մենք պետք է քննենք, որոնք են պատերազմի ծնված պատերազմի պատճառները եւ որոնք են այն խնդիրները, որ առաջացել են նույն պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո։ Այստեղ այնքան ինձ համար կարեւոր չէ, որ ոչ թե պատերազմը, այլ ինչն է բերել պատերազմը եւ պատերազմից հետո ինչ հետևանքներ ունենք։ Մենք չափազանց դժվարին պայմաններում ենք մենք գտնվում եւ այդ դժվար պայմանները ուզենք թե չուզենք, մենք պետք է ասենք, որ գործող քաղաքական իշխանության կառավարման պայմաններում է եղել, եւ այդ հարցադրումները ավելի շատ պետք է լինեն
ասենք տարբեր հարցերի շուրջը ոչ թե ձեր կողմից, այլ ավելի շատ ընդդիմության կողմից պետք է լինեն, որովհետև ձեր ղեկավարության ժամանակ մենք տեսել ենք, որ այդ ընդդիմական կեցվածքը եւ երեք էլ դա արտահայտվեց, կարծես թե բանակի ղեկավարը ես լինեի, դուք ընդդիմությունը եւ բոլոր հարցերը ուղղված էին ղեկավարությանը, իշխանությանը, այլ ոչ թե ընդդիմությանը։ Այստեղ մենք պետք է այդ ամեն ինչին համակերպվենք, որ հարցադրումները մեր կողմից լինելու են եւ շատ սուր են լինելու եւ շատ կոշտ են լինելու։ Գիտեք, տարբերությունը ինչումն է կայանում, որ ես արտահայտվել եմ առաջին օրը, որ անցումային փուլերը հիվանդագին են, այդ անցումային փուլերում են, որ լինում են միշտ բաց թողումներ, բայց եթե 30 տարվա պատմության մեջ խորհրդային միությունից հետո 30 տարվա իշխանությունները ընդունեցին խորհրդային միության լավագույն հենքը, ասենք թե պետական աշինությունը, պետական կառավարումը, կրթությունը, ռազմահայրենասիրական դաստիարակությունը, զինվորական զգալի ներուժը եւ նաեւ ասենք դրա հենքի վրա մենք կարողացանք ունենալ ինքնիշխան պետություն եւ այլն, եւ այլն, բանակ, հաղթանակներ Արցախի ազատագրում, բայց ձեր իշխանության գալուց փորձի պակասության պատճառով փորձվեց եւ նաեւ դուք գնացիք նրան, որ արդյունավետությունը բոլոր ոլորտներում իջեցվեց, որտեղ չհենվեցիք այն հենքի վրա, օրինակ բանակցային զգալի գործընթացի, բանակցային զգալի պաշարի, բանակի հաջողությունների, պետականաշինության եւ այլն։ Եվ այս հարցերի շուրջը իհարկե մենք բոլորս հարգելի գործընկերներ բանավիճելու ենք եւ իհարկե խաղաղությունը անհրաժեշտություն է։ Եթե ներքին խաղաղության մասին մենք խոսում ենք, մենք անպայման գալու ենք ներքին խաղաղության, ուզենք թե չուզենք, որովհետեւ ասենք միասնությունն է, որ հիմք է հանդիսանում առաջընթացի նաև, բայց այդ միասնության գաղափարն էլ ներքին երկփոխվածության պատճառով մեր մոտ արդեն խարխլվել է, բայց դրսի հետ խաղաղության հետ կապված հարգելի գործընկերներ, որքան էլ որ մենք խոսենք Ադրբեջանի հետ խաղաղության մասին, մենք պետք է հասկանանք հետևյալը, սահմանագծենք, սահմանազատում իրականացնենք, նույնիսկ այս պայմաններում, երբ որ հակառակորդը մեր սահմաններից ներս է գտնվում, միևնույն է, ռեալ խաղաղություն չի լինելու, եւ մենք պետք է մտածենք, որ ինչպես գնանք այդ խաղաղության, որոնք են դրանց հիմքերը, եւ այդ հիմքերի կարծում եմ մտածելակերպի տարբերությունն է, որ մեզ բերելու է բանավիճելու։ Մանավանդ որ նաև երեկվա մի քանի հարցադրումների շուրջը ես ուզում եմ որոշակի պատասխաններ տամ։ Բանակի մասին խոսելից, հարգելի գործընկերներ, հասկացեք, որ ես արդեն այս սեպտեմբերին 5-րդ տարին է լրանալու, որ ես բանակում չեմ, եւ բանակը գործող իշխանություններին է, եւ գործող իշխանությունների կառավարման արդյունքում է, որ մենք ունեցել ենք կամ հաջողություններ, կամ անհաջողություններ, իսկ ակնհայտ է, որ անհաջողություններ։ Եվ բանակի մասին խոսելիս մենք պետք է իհարկե միշտ հաշվի առնենք նաեւ այդ գաղտնիության ռեժիմը եւ բանակի ղեկավարությանը չհարվածելու։ Խոսում ենք, ասենք, կոռուպցիայի կաշառակերության բանակը թալանելու մասին, բանակի զինվորը երբեք սոված չի եղել։ Միգուցե եղել են օղակներ, շատ-շատ ներքևի օղակներում, որտեղ որ ոչ պատշաճ կազմակերպելու այդ սնունդը, ասենք, եղել են խնդիրներ։ Եվ ես խնդրում եմ չժպտակ, որովհետև համեմատություններ ես այս պահին չեմ ուզում անեմ, ժամանակը չի հերիքում։ Եվ միայն իմ ղեկավարության ժամանակ 135 հոգի, 23 հորը 1, ուրեմն գնդապետից բարձր անձիկ են ազատվել տարբեր խնդիրներով, տարբեր թերություններով։ Այդ պայքարը մենք էլ ենք մղել, այնպես չի էլի, որ դուք ասում եք, մենք պայքար չենք մղել։ Ինժիրական աշխատանքների հետ կապված ես դիտավորություն բառը չեմ օգտագործել, բայց նորից եմ ասում, պարոն Բագրատյանը ինքը գիտի, որ ում ղեկավարության ժամանակ է հենց Նախիջևանյան հատվածում զգալի աշխատանք կատարվել, եւ ում ղեկավարության ժամանակ է հենց Նախիջևանյան հատվածում երկու դիրք, Արենիի եւ Զանգակատան հատվածում զիջվել հակառակորդին, դա ձեր ղեկավարության ժամանակ է։ Բայց ես նորից պնդում եմ, որ
ժամանակին այդ խնդիրները չի կատարվել եւ վերահսկողություն չի իրականացվել։ Ես խոսքս ավարտում եմ եւ չեմ ուզում կանգ առնել շատ-շատ հարցերի վրա, մանավանդ սպառազինության։ Մենք ժամանակ ունենանք դերևս քննարկելու, բայց գտնում եմ, որ մեր տեխնացուն եւ մեր դաշինքը այս ուղղությամբ ձեր հետ միասին, բայց նաեւ հակադրվելով շատ-շատ հարցերում աշխատելու է։ Շնորհակալ